Hanen hosh, ye vort voi fok fui serpo, amen. Es paste vorsh. Isus e vor uharkets avetarane karozelu. Inka asets hivandutyunere bshishkek. Բայց ավետարանում մի տարօրինակ միտք կար, ասում է Հիսուսը ամեն հիվանդություն բժշկեց. Ինչ արեք, Հուրջան, ասա լսենք, համեցեք. Ուրեմն չկար հիվանդություն, որ Հիսուսը չբժշկեր. Մենք այսօր աշխարհում Հիսուսից հետո չենք տեսել այդպիսի բան. Մենք ինքներս էլ աղոթքներ ենք արել, շատերը բժշկվել են, փառք Աստծո. Բայց մենք սրա հետ ասում ենք, որ մենք աղոթքներ ենք արել ու մարդիկ չեն բժշկվել. Այդպես դեպքեր էլ ա եղել, չէ՞։ Ուրեմն հազարավորների Հիսուսը խոսքով բժշկում էր, ձեռքով բժշկում. Նույնիսկ կույրերին կավը թքեց, կավը շաղախ սարքեց, կսեց երեսներին, բուժվեցին. Սրանք հրաշքներ էին, որ ամբողջ հինգը տակարանում երբեք չէին եղել. Հիշում եք մարդկանցից մեկը ինչ ասեց. Ասում է, ով ա լսել, որ իծնե կույրի աչքերը մեկը բուժի. Դա չլնող բան էր, և Հիսուսը անում էր. Բայց մի տարօրինակ բան էլ կար, որ այսօր մեր քրիստոնյաները շատ չեմ ուզում տգեղ բառեր օգտագործեմ, անհավասարակշիռ բառեր են ասում. Օրինակ, աղոթք են անում, մարդը չի լավանում, ասում են, քո հավատքը թույլ է. Մենք գոնե այդ բորոտների պատմության մեջ գիտենք, 10 բորոտներ էին, չէ՞, եկան, բուժվեցին, մի հոգի վերադարձավ, ասես, փառք ես Տեր. Եվ այդ բժշկումները տարօրինակ էին, երբեք իրար նման չէին. Օրինակ, մարդը թևը սենց չորացած է, այ մեզ, Հիսուս ոնց բժշկեց, հիշում եք, ասում էր բարձացրու, իսկ մարդն էլ մոռացել է, որ ձեռը չի աշխատում, բարձացրեց, տեսավ լավ է. Հետո, ասենք այդ բորոտներին ոնց բժշկեց, տեսեք ինչ ասում, ասում է գնացեք, ձեզ ցույց տվեք, որ դուք մաքուր եք, կեղտոտ են, հենց գնում են, բուժվում են, իրար նման չէին բժշկումները, բայց կար մի խավ, մի շերտ, որոնք այդ ժամանակ դիվահար էին ասում, սրանց էլ Հիսուսը բժշկում էր, և տարօրինակ բժշկություններ էին լինում. Այսօր կաշխատենք այդ դիվահարության մասին խոսենք. Այսօրվա եկեղեցունյութն ենք կարդում, Ղուկաս 4-րդ գլուխ 31-ից 40. Իջավ Գալիլեայի Կափառնայում քաղաքը, շատ օրեր սովորեցնում էր նրանց, բոլորը զարմանում էին նրա վարդապետության վրա, վասնզի իշխանությունով էր նրա խոսքը. Ժողովարանի մեջ մի մարդ կար, որ պիղծ դևի ոգի ուներ, որը մեզ ձայնով աղաղակեց ասելով. Մեզ թույլ տուր, դու մեզ հետ ինչ ունես, Հիսուս Նազովրեցի, միթե մեզ կորցնելու եկար, գիտեմ ով ես, Աստծո Սուրբը։ Հիսուսը սաստեց նրան, ասելով, պապանձվիր ու դուրս արի դրա մեջից։ Դևը նրան ներկա գտնվողների մեջտեղը գետին զարկեց և ելավ նրանից, վնաս չտվեց նրան։ Ամենքը զարմացած իրարու հետ խոսում էին ու ասում, այս ինչ խոսք է, որ իշխանությունով, զորությունով կհրամայի պիղծ ոգիներին ու դուրս կլնեն։ Եվ նրա համբավը տարածվեց շրջակա գավառի բոլոր կողմերը։ Առաջինը, որ ուզում եմ ասեմ, մենք դի շատ լուրջ մոտենանք այս հարցերին։ Բոլոր անկապ, այդպես խելառի նման ասեմ, գժական գնացողները չեն, որ դիվահար են,
Օրինակ, մարդը փողոցով գնում, մի բան է անգնում գլխին, ծնորվում այդ մարդը։ Ինչա, դուք մտածում եք այդ քարի հետ դևերը մտան մեջը, հա? Դևերը սպասում են, որ քարը կապնի մարդու գլխին ու իրանք այդ տեղից մտնեն, չէ։ Բայց ինքը նույն դիվահարի ձևերը կարանի։ Ուրեմն կան հոգեկան խանգարումներ եւ մեր հասարակությունը այսօր գնում է նրան, որ մինչեւ 80%-ը տենց ստիլնեն։ Այդ անունը քաղաքավարի անուններ են դրել հիվանդությունը, ինչ եմ ասում, լսել եք, ստրես, դեպրեսիա, քաղաքավարի սիրուն անունները, բայց դրանք հոգեկան խանգարումներ են։ Եվ այս բաները, քանի գնա շատանալու է, 80%-ը մեծ թիվ է, հա՞։ Եվ հետաքրքիր ի՞նչ է, որ մենք ամեն պատահածի չենք կարա ասենք դիվահարը։ Այս բանի մեջ մենք պետք է շատ զգուշ եւ ուշադիր լինենք։ Հաջորդը, որ ուզում եի ասեի, մարդիկ իրենց կարան շատ վատ վիճակի բերեն։ Օրինակ, մարդուն ասում ես, այս վերջերս ծանոթներիցս մեկին ասի, այդտեղ ասի, ոնց որ թե դու օղի ես խմում։ Չա ասես, չեմ խմում, առանց վերեմ գնում մի բաժակ մենակ խմում եմ։ Քայքայել էր իր ամբողջ ներվային համակարգը։ Ասում է, խմում եմ, որ ախորժակով հաց ուտեմ։ Անախորժակ էր։ Տեսեք, անասունները ուղի խմում են, հա, որ հաց ուտեն։ Այդ ոչ մեր համար նախատեսված սննդամթերքը, խմիչքը օգտագործելուց մենք կարանք աննորմալ դառնանք եւ գժի նման բաներ անենք խելագարի։ Սա շատ լուրջ հարց է։ Նրանք, ովքեր բանակում են եղել, ես հիմա մեր բանակում ինչ կատարվում, այս սովետի բանակի շարունակությունը, վաքս են խմում, գիտեք, ամեն տեսակի բաներ, չէր լսել, լսիր, ինչ այլանդակություն կա, անում են, խմում են։ Քո համարաված, իրանք լավ են խմում են։ Ուրեմն մենք տեսնում ենք, այդ բանը նախատեսնված չի ուտելիքի համար։ Դու ուտում ես, այդին նախատեսնված չի խմելիքի համար, դու խմում ես, այդ նախատեսնված չի ծխելու համար, դու ծխում ես։ Այս վերջերս բժշկի են գնացել, ասեց, այդ մեր բարեկամին ինչ ասում, ասում է, գնա ցանկացած տեղ, ցանկացած խոտ հավաքի ծխի, 1000 անգամ օգտակար է, քան պապիրոսը, բայց ծխում ենք։ Մեր արդյոք Աստված մեր թոքերը պատրաստել է, որպեսզի մենք ծխենք, ու դրանից առաջ են գալիս նյարդային բնույթի շատ հիվանդություններ։ Բայց մենք տեսնում ենք, որ երկրագնդի վրա Քրիստոսից հետո չեղավ մեկը, որ կարողանա ամեն բան բժշկել։ Շատերը, օրինակ, ես հավատում եմ, ըստ նստածներից մեծ մասի աղոթքներով շատ-շատ մարդիկ բժշկվել են, չէ՞։ Բայց ամեն հիվանդություն, ինչ հիվանդ հանդիպել է, մենք չենք բժշկել։ Մենք խոստովանում ենք, որ շատ անգամ էլ աղոթքներ են կարել ու մարդիկ չեն լավացել։ Հաջորդը, մենք հստակ կարող ենք ասել, որ շատ դիվահարներ եկել են, հավատքի են եկել, լրիվ լավացել են։ Դրա հետ մեկտեղ մենք ասում ենք, շատ դիվահարներ աղոթքի են եկել, մենք էլ շատ աղոթել ենք ու չեն բժշկվել։ Այո։ Ուրեմն տեսեք, սա շատ կարևոր բան է։ Օրինակ, միտեղ գրածա, որ բազմություններ էին պատածվում Հիսուսի հետևից, ու նա բոլորին բժշկում էր, նույնիսկ վարք սրբոցի մեջ Աստված երբեմն Սուրբ Հոգու շնորներն է իջացրել այդ սրբերի վրա, հարուրներով բժշկել են, բայց սաղ աշխարհին չեն կարացել բժշկեն։ Ամբողջ Պաղեստինի հիվանդները բժշկվեցին, մարդ չմնաց, որ Հիսուսին գա ու դժգոհ հետ գնա։ Սա աստվածային զորության մի ուրիշ տեսակ դրսևորում էր։ Հիմա, որպեսի
Ըստեղ մարդ կա որ գնացել է թուխտուկիր անողի մոտ որ ձևը հանեն։ Ահա ես գնացել եմ, ես կարամ մի քանի բան պատմեմ։ Ուրեմն այդ ժամանակ էլ Հիսուսի ժամանակ էլ։ Հիմա էլ ձևերը հանելու համար տեսակ-տեսակ աղոթքներ են կարդում, թուխտուկներ են անում, ջուր են դնում, ջրի վրա եսի մինչեր են թափում։ Տարբեր տեսակի մոմել ուրիշ բաներ են, լիքը բաներ կա։ Ուրեմն սենց բաներ են անում, երկար կարդում են, գոռում են, ճվում են, երբեմն ձևերը դուրս են գալի, երբեմն չէ։ Բայց ստեղ, որ զարմացան մարդիկ, ինչն էր, դես ինչ ասում։ Հիսուսը հրամայում է, պապանձվիր և դրա մեջից դուրս արի։ Ուրեմն էս չար ոգին որտեղից, սրանք ուրեմն բարի հրեշտակներ են եղել, մոտ 30%-ը ապստամվել են, բռնել են սատանայի կողմը։ Ո՞նց եղավ էս սատանան, Աստվածքո սատանա չէր ստեղծել։ Ուրեմն մենք շատ անգամ, մասնավոր չգիտեմ, ձեր ծանոթները ասում են, իմ ծանոթները շատ են ասում, ասում են լավ, Աստված մարդուն ստեղծել է, չէ, թունենց ստեղծեր այս տաժանակիր կյանքը չլներ, այս այլանդակ կյանքը չլներ, մի անգամից երկնքի հրեշտակների նման հավիտենական մարմնով լնենք, լսել եք, չէ, տենց հարց, մենք ինչ ենք պատասխանում, մենք ասում ենք, Աստվածը տենց մեկին ստեղծեց, և նա ոչ մի բանով Աստծո պակաս չէր, նայի Ադամը ինչով էր պակաս, Աստված Ադամին հողից մարմին էր տվել, Ադամն ու Եվան ունեին Աստծո պատկերն ու նմանությունը, մի հատ բան էր, որ շատ թույլ էր, մարմինն էր, և հենց այդ մարմնի միջոցով մեղք աշխարհ մտավ, էդի ուտելն էր, օրինակ մենք որ երեխեքին շատ ենք սիրեմ, ասում ենք ուտեմ քեզ, չէ, Աստված գիտի, որ մեր սիրո գերագույն արտահայտությունը ուտելն է, դրա համար Աստված Քրիստոսը տվեց մեզ ուտելու, որպեսզի մենք Քրիստոսը ուտենք, որպես կատարյալ սիրո մի գագաթնակետ։ Շատ լուրջ հարցեր են, ուրեմն Աստված մեզ ցույց է տալի մեր հրեշտակի, որի անունը Աստծո անուններից մեկն է, ասում առավոտյան պայծառ Աստղ։ Եվ այս հրեշտակը ամեն բանով կատարյալ էր, ուրեմն ինքը առաջնորդում էր երկնային զորքը կամ հրեշտակները, երկնային ստեղծագործությունները Աստծոն պաշտելու, Աստծոն երկրպագելու։ Պատարակի մեջ մի տեղ կա, որտեղ մենք բոլորս ասում ենք, քահանան ասում է, մենք էլ խոնարհվում խաչ ենք անում, հիշում եք, Աստծո երկրպագեք, մենք էլ խոնարհվում ենք և Աստծո երկրպագություն ենք անում։ Ուրեմն այդ Աստված, երբ որ սկսում է հայտնվել Սուրբ Խորանում, մենք ժամանակ առ ժամանակ իրար հետ երկրպագում ենք Աստծոն, ցույց տալով, որ մենք ստեղծվածներ ենք։ Բայց մի ժամանակ եկավ, այս Աստծո ամեն բանով կատարյալ, մարմին չունեցող այս հրեշտակապետը, սատանա կոչվածը, ինքը ասեց, այ մարդ, այս քանին տանում եմ Աստծոն պաշտելու, ենա թո ինձ պաշտեն, ինչ վատա, ես էլ Աստծոն նմանությունն ունեմ, տես կրոն ստեղծեց, կրոնական նոր մոտեցում ստեղծեց։ Այս նոր մոտեցման ժամանակ էությունը ինչ էր, որ ինքը կարան իրան էլ պաշտեն, ինչ կա, որ ինչ պարտադիրա մենակ Աստծոն պաշտեն, ինքը Աստծո ինչ-որ ներկայացուցիչն է, սա կրոն էր արդեն, և Աստված հենց տեսավ սրան, հեռացրեց երկնային թագավորությունից, և հրեշտակների ինքան էին սիրում, ինքան էին դրան ենթարկվել, մոտ 30%-ը միացավ սրան։ Մենք սենց որ աղոտք ենք անում, հիշում եք հավատամքը, հա՞, հրեշտակների մի մասը այսպես արեցին ու ասեցին, մեզ պահիտ էր, որ դրա խելքին չընկնենք,
Ուրեմն այդքան մեծ էր գայթակղությունը։ Այսպես առաջացան չար հրեշտակները եւ Սատանան մինչեւ այդ մինչեւ Ադամի Եվայի խափելը փաստ չուներ։ Աստված փաստ չուներ, բայց հենց որ Սատանան դրթեց մարդուն Աստծուն հակառակվելու, փաստ ունեցավ Աստված։ Ինչ էր այդ փաստը։ Սատանան ինչ ասեց Աստծուն։ Ասեց, քո էությունն է մեղավոր։ Երբ որ դու մեղք ես գործում, դու մի բան ստեղծում ես, էդի սաղել մեղավոր էր։ Տես, մարդուն ստեղծեցիր, չէ, մարդն էլ է մեղավոր։ Ուրեմն այդ ստեղծագործությունից անցավ մոտ 4000 կամ 5000 տարի, Քրիստոսը աշխարհ եկավ։ Դու պատկերացրա չարի գործը։ Միլիոններով մարդ է խափել, միլիոններով մոլորեցրել է։ Եվ հիմա այս նույն Սատանան գալիս է, որ Հիսուսին մոլորեցնի։ Ինչ ասում Հիսուսին։ Ասում է, դու Աստված ես, չէ, Աստծո որդի ես, դե ասա, թող ես քարերը հացը լնեն, կեր, սոված ես։ Ինչ կա դե մեղք, մեղք չկա, մեղքը ինչ է։ Մեղքը այն է, որ Աստվածային այդ հրաշագործ զորությունը ինքը կարա օգտագործի իր համար։ Մեր Երևանում, որ Հայաստանում եղբարակցությունը հիմնադրել է, Ասատուր եղբայր էր անունը հիմնադրի, այս եղբայրը մեզ միշտ հարց էր տալի։ Ասում էր, տեսեք, Պողոս առաքյալը բժշկության պարգև ունի, Տիմոթեոս առաքյալն էլ բժշկության պարգև ունի։ Ինչի Պողոսը Տիմոթեոսի համար աղոտք չի անում, որ լավանա, ասում է, ստամոքսիտ հիվանդությունները մեղմելու համար մի քիչ գինի ջուր խառնի կամ ջրի մեջ գինի խառնի խմի, որպեսի չթունավորվես։ Այսօր Ֆրանսիայում չեմ ամ տեղյակ եք, թե չէ, անհնար է ջուրը խմես, անպայման գինի խառնես մի քիչ, հա, որտեղ չթունավորվես։ Այսինքն շատ լուրջ հարցեր են սրանք։ Ինչի համար Պողոսը աղոթքով չբուժեց Տիմոթեոսին, որովհետև ասում էր ինքը պատասխանը, որտեղ Աստված չէր փառավորվի, անհավատները չէին ասի, ես ինչ հրաշք կա, իրանց մեջ հրաշքներ է եղել։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք Աստվածային զորության ներգործումը չօգտագործենք իրար բարի քանելու, հապա Աստծուն բարի քանելու, իսկ իրար բժշկելու համար մենք օգտագործում ենք ուրիշ մեթոդ, կոչվում է բարեխոսական աղոթք, հա, տարբերությունը զգացիք։ Ուրեմն եթե ես բժշկության պարգև ունեմ, ես անաստվածներին կարամ բժշկեմ, քրիստոնյաներին բժշկելու համար ես պիտի օգտագործեմ ուրիշ մեթոդ, բարեխոսական աղոթքը։ Դրա համար Պողոսը ասում է, իմ համար աղոթք արեք, հա, որպեսզի Աստված իր խոսքի դուռը բացի, ես կարողանամ ավետարանը քարոզեմ։ Տերը մեզ այս տարբերությունները ջոկելու, հասկանալու շնորհ պարգևի։ Ուրեմն աշխարհում կային լիքը դիվայն ոգիներ, ո՞նց են աշխատում հիմա այդ ոգիները, իրանք աշխատելու ձևը փոխել են։ Օրինակ, Դևի հոգին եկավ մտավ, չեմ ուզում մնացածը դուք, եկավ մտավ Ստալինի մեջ, ինչ արեց, համար դասեց, ես հեղափոխականներին թողեմ, սրանք հապդի ռևոլյուցիան են, լրիվին կոտորեց։ Մի հատ հայտնի հեղափոխական չկա, որ Ստալինից հետո սաղ ամնացե, լրիվին սպանելա, ասի չար ոգեր, համար քոնգերներն են, իրար այդ վերեք կացեր, ռևոլյուցիա է կարե, լավ է կարե, վատ է կարե, էսի ուրիշ մի հատ հարցը, բայց առանց դատի, առանց օրենքները, պետական օրենքները ոտնահարելով բոլորի սպանեց։ Հաջորդը, նայեք Դևերը ո՞նց են գնում մտնում, ու մեջ, ասենք Հիտլերի, օրինակ եմ ասում, Բիսմարկն ասեց, սպանելը լավ բան չի, ամոթ է լա,
Ես որ դառնա որ մենք սպանենք, եկեք մարդկանց վառենք. 7 միլիոն մարդ բանը վառեց, որից 1 միլիոնը մաքուր գերմանացի, հա գիտեք, հա? Ուրեմն այս գերմանացիները հիվանդ են եղել, մեկի ոտն ացավաց է, մեկի գլուխը, մեկը աչք չի ունեցել, լրիվին վառել է. Որ գերմանական ժողովուրդը մաքուր ժողովուրդ դառնա. Այսինքն, այս մարդը բաներ արե, որ Աստված մարդուն իշխանություն չի տվել. Ինձ թվում է, որ ով որ 1 մետր 60 սանտիմից ցածրապ դի սպանենք, հետո քեզ թվալու խոչի, Աստված այդ մարդուն կյանքա տվել, այդ դու ով ես դարը կյանքը Աստծո տված կյանքը խլում ես. Տեսնում եք, որ այս մարդկանց շարժառիթը չար ոգիներն էին, դևերի զորություններ, դիվայն ներգործություններն էին, որ սրանց տանում էին այդ ուղությամբ. Մենք կտեսնենք, որ այդ դևերի զորությունը այսօր աշխատում են աշխարհում գրեթե բոլոր պետությունների հետ. Մի օր ես ասեցի տենաս Հայաստանի նման բոլորը քրիստոնյա, այնտեղ ժողովուրդ կա, մանեկա տեսա մի հատ պետություն կա հարավային Աֆրիկայում, կոչվում են Լեսոտո, 3 միլիոն բնակչություն ուներ, համարյա մեր չափող ուներ տարածքը, հա, լսում ես, և մեծ մասը ինչ-որ քրիստոնյաներ էին. Այս ժողովրդի մեջ դևերը չէին կարում գործեն, գիտեք հի, որտև շատ աղոթող ժողովուրդ էին. Հայք մենք մեր անունը դրել ենք քրիստոնյա, հլը գնացեք, եկեղեցիներ եք, չի գնեմ, հարցրեք առավոտը ով է աղոտքարը նորա եք եկեղեցի, ով է քնելուց առաջ աղոտքանում, ով է կեսօրին աղոտքանում, մենք կտեսնենք մենք չաղոթող մարդիկ ենք, մենք չաղոթելով դևերին թույլ ենք տալի մեր մեջ ներգործի. Տերը թող մեզ ողորմի, ուրեմն ես չեմ կարա քրիստոնյա լինեմ, մենակ նրա համար, որ ես Քրիստոս, Քրիստոս եմ ասում. Ես քրիստոնյա եմ նրանով, որ լվացվել եմ, սրբվել եմ, մաքրվել եմ Տեր Հիսուս Քրիստոսի արյունով Փառք Աստծո. Ուրեմն Աստված մեզ ոչ թե մենակ գնել է իր արյունով, առել է, ոչ թե ոսկեով ու արծաթով, հապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով մեզ դարձրել իր զավակները, մեզ որդեգրել, մեզ լվացել, մեզ սրբել, մեզ մաքուրա դարձրել Քրիստոսի արյունով Փառք Աստծո. Հաջորդ բանը, որ ես ուզում եմ այսօր հիշենք այս դևը հանելու մասին, հետևյալն էր, որ Հիսուսը տարօրինակ բաներ էր քարոզում, օրինակ մարգարենները գալիս էին, մարդուն ասում էին, Աստված ինձ սենց է ասել, չէ, բայց չէին ասում, ես եմ ասում, Հիսուսը ուրիշ ձևեր քարոզում, Հիսուսն ասում է, Մովսեսը ձեզ ասեց սենց, չէ, հիշում եք, բայց ես ձեզ սենց եմ ասում, ինչ հեղինակություն է, նրա ասում է, հրյաներն ինչ էին անում, հիշում եք, ասում է, պահ էին մանգալից սպանել. Ես դու ով դարար ասմա, ես դու ինչը Մովսեսից էլ մեծ ես, Մովսեսից, հա ասեց Հիսուս, ինչ Մովսես, ես Մովսեսից է, առաջ, առաջ, է, աշխարի ստեղծումից առաջ կամ, ասեցին ես սրան, պատի սպանենք, ճար չկա, ինչի պտի սպանեին, երկու ճանապար կար, առաջինը կամ պտի սպանեին, երկրորդը, պտի ինչ ասում էր լսեին, բայց Հիսուս ուրիշ մի բան էր անում, նա բժշկում էր բոլոր տեսակի հիվանդներին, ցույց տալով, որ ինքը Աստված էր մարմնի վրա մարմնով հայտնված, և այսօր նույն իշխանությունը մեզ է տվել, բայց մեզ պստիկ բաներ է տվել, եկեղեցու պատմության մեջ հայտնի է, որ այդ սուրբ չի եղել, որ ամեն հիվանդություն, հազարավոր հիվանդություններ է բժշկել. Օրինակ, Վարք Մաշտոցի մեջ մենք կարդում ենք, ոնց է գնացել գյուղերում, և աղոթք են արել, հազարավոր դևեր գյուղերում դուս են թղել, և փախել են, գնացել են, մաքրվել է, Հայաստանը մաքրվել է. Այսօր մարդիկ կանգնում ասում են, այդ ինչ է ենց լավ կախարդական այդ պալատները, այդ կախարդական մեհյանները քանդ է, չի քանդ է, այսօր
Եթե մեզնից իսկականից փողով ասենք այս դահլիճը տային, ամիսը մի միլիոնից ավել կնստեր մեր վրա, մենք չենք կարա վճարենք, ոթե այդքան փող չունենք, ստիպաստիտոս գայինք. Ճիշտ, այդ կախարդությունները, երբ որ դիվայն զորությունները փշրվել են, ջարդարտվել են, այդ տաճարները գնացող չի եղել եւ փակվել են, ճիշտ բյուզանդական կայսրության նման, որ մեզնից մի 10-15 տարի հետո քրիստոնեությունը ընդունեցին, այդ հստակ տաճարները, որ մեծ վարձ պդիտային, դատարկ են մնացել, բոլորը գնացել են քրիստոնեական աղոթքների, եւ այդ հարկերը չտալու պատճառով այդ բոլոր տաճարները անցել են քրիստոնյաների սպասարկելու գործին. Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, այսօր մենք երկրի վրա դժբախտաբար շատ քրիստոնյաներից լսում ենք, ես ձեզ ասում եմ, դու տենց մի ասա, դու ասա Աստված ասում, դու ասա ավետարանում ագրված, դու երբեք որպես քո խոսք մի տար, ոտև դու պուճուր մարդ ես, դու Աստծո ծառա ես, դու Աստծո որդի ես, դու այդ առարչական զորությունը չունես, քո համեստ տեղը մնա, համեստ գործը տարա, այն չափով, ինչ չափով Աստված մեզ շնորը տվել շնորի վրա. Հաջորդը մի բան կա, որ ես ուզում եմ այսօր այս քարոզի վերջում իրար հետ խոսենք եւ ավարտենք. Սա հայտնության շարունակականության հարցն է. Օրինակ, Աստված ինձ ասել է գողություն մի արա, ինձ հայտնել է ինձ, ավետարանով հայտնել, ես շարունակում եմ գողանալ, ես շարունակում եմ կարդալ ավետարանը, ուսումնասիրել, սրտից բաներ են դրանք. Եթե Աստված քեզ որևէ բանը հայտնել ու չես անում, անհնարը հաջորդը կարողանա հայտնի. Դու կարաս գիտելիք ունենաս, հա, ուղղըդ լցնես, բայց ստեղ ոչ մի բան չի լինելու. Աստված ուզում է, որ մենք նորոգվող ու թարմացվող մի կյանք ապրենք. Աստված ուզում է այդ հայտնությունը, որ մեզ տալիս է, այդ խոսքը, որ մեզ տալիս է, ավետարանի խոսքը, որ գալիս է մեր սրտերում ու սկսում է պտուղ տալ, դանդաղ, բայց պտղատուր լինենք, դանդաղ, բայց նորոգվող լինենք, դանդաղ, բայց թարմացող լինենք. Սա Աստծո ծրագիրն է, ամեն Աստծո զավակի վրա. Տերը թող մեզ օրհնի. Հիսուսը տարօրինակ բաներ էր անում երկրի վրա. Նույնիսկ չեմ հիշում եք այդ տեղը, որ Հիսուս մի օր ասեց, երանի ձեր աչքերին, որ տեսնում եք, էլ ոչ ոք տենց բան պիտի չտեսներ, երանի ձեր ականջներին, որ լսում եք, այդ երեք տարուց հետո ոչ ոք Աստծոն այդ ձևի չլսեց, պարս հասարակ Աստծո խոսքը. Նայ, ինչ էին անում, մարդիկ վեր էին կենում, գնում էին Գալիլեա, հա, Հիսուսը պատտվում էր ընդեի գյուղերը, քաղաքները եւ Աստծո խոսքը լսում էին, Աստծուն մարմնացած տեսնում էին. Դրանից հետո Աստված շատ առաքյալներ ուղարկեց. Սրանք վերկացած ամբողջ աշխարհում մեկ ավետարանը քարոզեցին, եկեղեցիներ հիմնադրեցին. Այսօր հարցը սա է. Մեր մեջ մենք զգում ենք այդ ներգործման զորությունը. Փոքր, բայց Աստծուն վստահելի մեկը, քիչ, բայց Աստծուն խոսքի համեմատ. Փոքր բաները շատ էական են, նամանավանդ փոքր սկիզբը, երեք գրիվ, երեք չափ ալյուր, մի փոքր թթխմորը պետք խմորեր. Այդ մանանեխի հատիկը պուճուր, համարյա աչքին տեսանելի չի, քցում ես հողի մեջ, հսկա ծառը դառնում, եւ ասում է, թրջունները, երկնքի թրջունները գալիս ու թարամում, թարնում են, կայանում են դրա վրա. Այս ինչ մեծ բան է, բայց ինչ է, մի օրում խոչիլնում, դանդաղ այդ պուճուր բաները սկսում են հսկա գործ առաջ բերել մեր սրտի խորքում. Տերը թող օրհնի. Աստծո զորությունով զորացած մենք կարողանանք Աստծո փառքին ծառայող զավակներ ըլնենք, իրեն փառք բերող զավակներ լինենք. Ամեն. Եկեք աղոթք անենք։